Ելք չկահայկական առաջին կրիմինալ դրաման արդեն իրականություն է։ Այն մեծ էկրանին կլինի փետրվարի 14-ին։ Առավել մանրամասն առաջարկող տեսանյութում։ Ելք չկա, կրիմինալ դրամա, որ սերիալներից շատ բանով է տարբերվելու։ Ֆիլմն այսօրվա կենցաղի, խնդիրների, հաջողությունների մասին է։ Ստեղծագործական անձնակազմը պատմում է, որ ֆիլմում անհավանական իրավիճակներ չկան։ Դիտելի շատերը պատմություններ կհիշեն իրենց կյանքից։ Սովորական մարդ, երբ որ իր առօրյայում ապրում է սովորական կյանքով, երբ որ ինչ-որ էքստրաորդինար սիտուացիա է ստացվում, ինքը կանգնում է պատի առաջ։ Իրան թվում է, թե երբ չկա, այդ ժամանակ ոնց որ իր ամբողջ ուժերը մոբիլիզացվում է, հույսը դնում է ինք իրա վրա, որ այդ երկիչ վիճակը փոխվի։ Մոտավորապես սենց։ Խորեն Աբրամյանը մի լավ բան էր ասում, ասում էր 1000 ներողություն այդ բառի համար, ինքնին էր ասում, ես կարող եմ ասել ընդհանրապես, բայց իր մոտ լավ էր ասում, ասում էր, իրանք բաբշե խաղում են, բաբշե կինո են նկարում, սա բաբշե չի, սա կոնկրետ ասելիք ունի այս ֆիլմը։ Ֆիլմի տևողությունը 83 րոպե է, բյուջեն 160 000 դոլար է, այն տրամադրել է պրոդյուսերը, կարատեի աշխարհի չեմպիոն Կամո Ունանյանը։ Ինքը պատվեր չի, սա ինչ-որ մի հովանավորի խոսք չի եւ այլն եւ այլն։ Ես մի փոքր ասեմ, որ Կամոն նաեւ աշխարհի չեմպիոն է սպորտային կարատեի, ու շուտվանից ա ունեցել ցանկություն, որպեսզի գեղարվեստական ֆիլմ նկարի։ Ֆիլմի էկրան կբարձրանա փետրվարի 14-ին։ Երևանյան կինոթատրոններում ցուցադրվելուց հետո ֆիլմը կցուցադրվի նաև Հայաստանի մարզերում, Ստեփանակերտում, իսկ հետո նաև Միացյալ Նահանգներում։ Արմինե Ավետիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։